Telegram kanalum մենք մեջ Telegram kanalum տեղադրեցինք մեկ տեսանյութ TikTok-ից, որը շատ պատահական ընկավ իմ աչքի առաջ, սովետական Հայաստան, ոչ թե խորհրդային, այլ սովետական Հայաստան հետ պատերազմյան շրջան, եւ տեղադրելուց հետո ես նկատեցի ինչպիսի դրական գրեթե 90-95%-ը միանշանակ դրական կոմենտարիաներ, բարի հուշեր, ժողովուրդն ինչքան բարի, ժողովուրդն ինչքան պարզ էին, անմեղ էին, զոմբիներ չկային, հազար դրամանով ցույցեր չկային, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց այս ամեն մի դրականի հետ մեկտեղ իրոք նու կարելի ասել ոսկեդար Հայաստանի Հանրապետության համար, չգիտեմ ով ինձ ձեւ ուզում այդ արտահայտվի, բայց Հայաստանը ծաղկեց կոմունիզմի օրոք, որովհետեւ ուրիշ տեղ Հայաստանը երբեք չի ծաղկել, դժբախտաբար. Եվ այնտեղ լավից թե վատից, եւ այնտեղ ամենավերջում Երևանի կոնյակի գործարանն է, որտեղ ցույց տվեց մի տեսարան, որ մի հատ մեծ բոճկա տակառ, որը բացվելու է 2017-ին, եւ շատ քիչ մարդիկ ֆիքսեցին այդ պահը, թե ուրա հիմա տենաս այդ բոճկեն, որը բացվելու է մեծ հեղափոխության 100 ամյակին։ Եվ այդ պահը ես որ տեսա, Ռուզիկ ջան, ես որոշեցի նա թե հետարքրվել, այդ բոճկեն կա թե չկա։ Ես վերցեցի, զանգահարեցի Երևանի կոնյակի գործարան, բան դոդի հիմնակիցը, Արարատ։ Ուրեմն զրո ինչ որ տեղադրված էր Սփյուռում, 010-54-0000, դա փաստորեն թանգարանն է։ Արթուր Դավթյանն է մեզ։ Ուրեմն ինձ ասեցին, որ դա թանգարանն է, ասում եմ, բա մենք ոչ միանանք ոչ թանգարան այդ ադմինիստրացիա, տվեցին մեկ ուրիշ համար 010-ով 500-510-100, որտես մի հատ համար, կատեգորիկ ոչ մեկ չի վերցնում, այսինքն դաժե չի ընկնում։ Ես նույնիսկ հետ զանգահարեցի, տվեցին մի հատ ուրիշ համար, այդ համարի վրա մի կեպ զանգահարեցինք, հետո դա էլ չընկանք, կոնյա ես ներկայացա, հետո մարդիկ զանգահարեցին, ներկայացան որպես ադմինիստրացիա, մի հատ աղջիկ, բարև ձեզ, լսում եմ ձեզ, պարոն Ղուկասյան, ես ոնց հասկացա, ինքը շատ արագ ես ճանաչեցին։ Պարոն Ղուկասյան մի հատ հարցրեց, ասեց, այդտեղ դուք ունեք մի բոճկա, դեռ բարը բենիցս դուրս չթռած, որը որ պետքա բացվեր, այդտեղից մի հատ ես ես կտամ մի հատ հեռախոսը համար զանգարեք այդ համարով, սիպ բարի։ Ոշում տալիս ժողովուրդ ջան, մեկ ուրիշ հեռախոսը համար 51-01-50, չի լում կատեգորիկ միանալ։ Ես նորից կապնվում եմ այդ շտապող աղջկան վայբերով, ասում եմ, գիտիք ինչ, սենց, ես մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ, բայց դուք ոչ թուր տվեցիք տալ, ոչ էլ համարն է պատասխանում, եթե դուք հարցին չպատասխանեք, այն ինֆորմացիան, որը մենք ստացել ենք, մենք ճանաչելու ենք հալած յուղի տեղ և ներկայացնենք հանրության, հետո չփորձեք երկել։ Այդ ուղարկում է պատասխան, ընկերուհին, ինչ բան, այդ ինֆորմացիան, որը որ դուք ասում եք, իրականության հետ ոչ մի աղեր չունի, բլա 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 բլա։ Նորից այդ ձայնային ուղարկում, ասեմ, աղջիկ ջան, ես հարցը չեմ տվել, դու հարցը չես լսի, ասում ես, ձեր ասած տեղեկությունը իրականության հետ ոչ մի աղեր չունի, ինձ ես ասել լկի սուտա, հայ հարցը չի հնչի, ես հենց չեմ հարցրել, ոչ հոբելյանական կոնյակ, բոյնակ, մի խոսքով, գեղեցիկ եպո բևրի ցրին։ Խորանում եմ, ասում եմ, լավ, ինձ հետարքիր է, այդ 100 տարեկան բոճկի 100 տարին թմել է, 2018 թվին, այդ բոճկի պարունակությունը ուր է, հիմա ասենք այդ 100 ամյա, բան կոնյակը խոմ չի բացելու, 100 ամյա, չգիտեմ, հայ մեծ հեղափոխությանը նվիրված, մի հատ էլ անուն դնեն վրեն կոնյակի վրա, Լենին և արտադրեն, ինչ է լավ, հարգելի ժողովուրդ, բանից պարզվում է, որ այդ գեղեցիկ 100 ամյա բոճկի միջի կարողությունը, տարողությունը, բիզին դիրա արել, մեր բոլորի կողմից սիրված, հարգված, խմիշկեղենի սիրահար, էս օրեքուց շսատկող Գագիկ Խաչատրյան։ Էն նույն Գագիկ Խաչատրյանն է, որը որ Ամերիկա տներ, Հայաստանում Մարիոթ Հյուրանոցներ, էտենց ճողճող բաներ։